Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Եթե տղամարդը դավաճանել է ձեզ, երբեք մի մեղադրեք նրան, իրանք ոնց որ երեխա լինեն, չեն հասկանում ինչ են անում. Լավ, դեն ու ասկցան կարա, դզվի արա, ինչս պրա ռեխըդ բացեք այն է. Սկնիկը մարդուն ասում է, հիշում ես, որ հանդիպեցինք առաջի անգամ, ուժեղ կայծակ էր, անձրև էր գալիս, ես մարդ ասում է, հիշում եմ, աստված հենց այդ վաղ տնձի նշան էր տալի վտանգի մասին, ա, բանի տեղ չէի դնում. Հատս մի հատ էլ կասում է, կարաս ասես ինչի համար մեքենայի սիգնալը, ասում է, դե նրա համար, որ վտանգի դեպքում անմիջապես ազդանշան տան, ասում է, հիմա այն օր սկսա հասկնել, թե հարսանիքի ժամանակ հին սաղ սիգնալ տալիս. Մարդը գալի կնգան ասում է, լսի աղջի, աղջկա տենք պսակում, ասում է, համի ինենց է, որ պտի դու լաց ես, ասում է, ձևը տենց է, ասում է, այմ մարդ, թարգտ ու թոտանողները լաց են, ես խի պտի լաց եմ. Մեկը գալի շեֆին ասում է, շեֆ ջան, մի քանի օրով արձակուրդ է, պետք էլի կարաս տաս, գյուղ պտի գնամ զորքանչիս տեսակիցյան, ասում է, չեմ կարա, ոչ մի դեպքում, ասում է, բացարկում է արձակուրդի անուն մի տուր մոտս, ու գիտես հիմա ինչ ծանր իրավիճակում են, ասում է, մերսի շատ շեֆ ջան, ես գիտեի, որ դու ունձի կհասկանաս. Հանդ կնիկ նստում է տաքսի, ես տաքսիստը ոպշում շատ արագա կշում, ես կնիկ ասում է, հարգելիս ասում է, մի քիչ զգուշ կշեք, ասում է, ինձ տանը ութը երեխայ է սպասում, ութ երեխա ասում է, հա, մայ քուրջան, բա դու ես զգուշությունից խոսում. Ոշում հարսանիքի ժամանակ ես թամադեն կոնյակի շիշը ձեռը միկրոֆոնը վեկալում ասում է, ուրեմ խաղ ենք խաղում, ով ընդունի ամենածիծաղելի ծամածրված դեմքը, ես կոնյակի ինքնաշահում, ու աշկում է մեկ, երկու, երեք, մեկ էլ ասում է վերջ, հաղթող է ճանաչվում հարսը, մեկ էլ ես հարսը զարմացած խորում ասում, հա բայց ես չէի խաղում. Մեկը ավտոն քշելուց ոնց ալնում, մեկի աքլորին քցում է տակը, իշնում ասում է, տիկին շատ կներեք էլի պատահածի համար, ասում է, ձեր աքլորին քցել եմ մեքենայի տակ, ասում է, ոնց կարամ դրա տեղը վարձահատույց լինեմ, ասում է, դե պրինցիպի ոչ մի դժվար բան, կարաս գնաս տան հետևը, գոմնա, անդե հավերը քեզ են սպասում. Ես կնիկը մարդուն ասում է, այ մարդ, վաղը մեր ամուսնության 20-ամյակն է, բա ոնց նշենք, որ, ասում է, 20 րոպե լռությամբ կնիկ. Ես մարդը կնգան ասում է, այ կնիկ, զարմանում եմ, ես վադալասկենը սենց չէր, ես օխիալ, հաթել եմ բունգս խեղտում է, ինչ ասենց, ես կնիկ ասում է, տո բա ես ոնց եմ զարմանում, այ մարդ, ասում է, դուխ ես զարմանում, ասում է, որ կարացել ես էդ դոտ կելուխը թևի մեջով անցկացնես. Մի հատ կնիկ գնում է բժշկի մոտ, ասում է, բժիշ ջան, էդ դիվանը քաշելուց մեջքս բռնվել է, ինչ անեմ, ասում է, բախի չեք սպասում ձեր ամուսինը գան, որ ասում է, դե մտածեցի միջև իրա գալը ավելի թեթև կլինի, գալի պարկումա վրեն ծանրանումա։ Երկու ունգեր խոսում են, ես մեկ ասում է, ընգեր ամուսնացա, հիմա չեմ կարում, ոչ ծխեմ, ոչ խմեմ, չեմ կարա նայեմ ուրիշ կնանիքի հետևից, ասում է, բա չես ափսոսում, ասում է, ափսոսամ, արա նենց խիստա չեմ էլ կարա ափսոսամ. Մարդիկ ընտանիքով տեղ են գնում. Մեկը գնում է հոգեբանի մոտ, հոգեբանը նայում ասում է, կնենեք, իսկ դուք ամուսնացած եք, այո, ցավոք սրտի արել եմ նման հիմարություն. Շեֆը գալիս է աշխատողի վրա ջղայնանում ասում է, ասում է, քնում ես գործի ժամին, քնով մի ինգի, էլի գործ արա, ասում է, շեֆ ջան, կներ ես էլի երեխես փոքր ա, սաղ գիշեր չթողես քնեմ, ասում է, տեկուց, ուրեմ երեխուտ հետդ գործի կբերես, ասում է, խի, ասում է, որս տեղ էլ չթողի քնես. Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։